Ձեզ սկսում ենք Արտամին Եղեխորմածի Ջանին Ադամյանի հետ խաղանման հյուրասուլիսը։ Պան Ադամյան, շնորհակալ եմ հնարեկապողակցությամբ, ինչ կասեք խաղի մասին ձեր կարծիքը։ Այսօր տրենք մեծ աշխատանք կատարեցին, տակտիկապես էլ ճիշտ խաղացին, մի քիչ կարելի ասել թարմություն չկար, մի քիչ տանանագրուստի կստացան, բայց չնայած դրան ահագին մոմենտներ ստեղծեցինք, երկրորդ տայմի սկզբի մի քիչ ճնշումը հակառակորդի ավելացավ, այնու որ 10 հոգով մնացինք, բայց տրենքը ինչևէ չկատարեցին ցուցումները, որ տվեցինք ու ախտեցինք։ Շնորհակալ եմ, եթե հարցական լավիկ մեկ ավակայով։ Պարոն Ադամյան, Հայաստանի հավաքականի ֆուտբոլիստները, ովքեր միանալու են ազգային թիմին, ինչ մարզավիճակում են գտնվում։ Անգուլոնա վնասվածք ունի, չգիտեմ, երկար ժամանակ իրան չեմ տեսել Սաշան, ըստ ոմանք արդեն լավ վիճակ կլինի, այս նորոգուցից հետո կվերականգնի, լավ վիճակ ունեն։ Ուղղակի պենալ պետք է խփել, որ լրիվ ուրիշ ունեն ֆուտբոլիստի համար, այդ մեր նշանակությունն ունի, որ չխփես 11 մետր անցում, մի քիչ դավլենը մեծացավ, դի հանենք էդի, որ ինքը հանկարծ դրա մասին ոչինչ չմտածի, նորմալ վիճակում է։ Պարոն Ադամյան, տեխնիկական գոտում հիմնականում դուք չեք, ոտքի վրա համալրվել է մարզչական շտաբը ձեր։ Համալրվել է, դեռ պետք է լավի։ Իսկ ով է միացել մարզչական շտաբը։ Ազգանունով, թե երկու մարզի չէ միացել, ֆիզպատգամավորի մարզի չէ միացել։ Կեն ինչպես եք պատրաստվում ձեր դարձը օգտագործել։ Դա լավ ասել, որ երկար պաուզա չեք տա, այն տարիքով, որ հավաքականը մնալու իրանց մարդ ենք հաջողությունում, որովհետև մենակ Հայաստանի հավաքականը չեն գնում, մի օր դադարեց, հետո սկսենք այն տարիքի հետո, որ իգրավոր պրակտիկայի չաստանը, որովհետև դի որակները բարձրացնենք ֆիզիկապես, թե մնացած տարիքը երկու պաուզայից հետո կսկսենք։ Շնորհակալություն, պարոն Ադամյան, շնորհակալություն։